Ասենք մարդիկ կան, որ օրինակ ինձ նամակ են գրում, ամեն օր, եղել է ամեն օր նամակ են գրել, ասել են, այսօր ես ինքնասպանություն եմ գործելու, եթե այսօր իմ վարկը չփակեք։ Եվ կան մարդիկ, որ արդեն մի տարի այդ նամակը գրում են ամեն օր։ Սա պրոբլեմ է։ Մարդը պետք է հասկանա, որ իրա պրոբլեմն է, որ ինքը, երբ որ մեզնից յուրաքանչյուր մի պատասխանատվություն վերցնում է, ինքը չպետք է վերցնեն հույսով, որ այ մի ուրիշը կգտնվի, կամ պետությունը, կամ հարևանը, կամ բարեկամը կգա այդ պատասխանատվություն կկրի։ Դա վատ բան է, դա ապասոցիալական եւ ապահանրային գործելակերպ է։ Այսինքն առանցքում պետք է լինի կրթությունը, մենք ամեն ինչ պետք է անենք, իմիջիայլոց ուզում եմ մեզ հիշեցնել, որ մենք կրթության շեմը պիտի իջեցնենք։ Մսուրային հատվածի զարգացումը մեր առանցքային թեմաներից մեկն է, որ մենք պետք է, էլ եմ ասում, մենք պիտի որոշենք որն է այդ տարիքը, որից մենք արդեն այդ նաև մեր փորձագետները միջազգային ստանդարտը պետք է վերցնենք, եթե 6 ամսականն է, ուրեմն 6, եթե 3-ն է, 3, եթե չգիտեմ, ես փորձագետ չեմ, ոչ էլ մասնագետ եմ, մասնագետները կասեն։ Ընդ որում մենք այստեղ երկու նպատակ պետք է ունենանք, առաջինը, որ մայրիկները հնարավորին շուտ վերադառնան կարիերայի, կրթության, աշխատանքի, բայց մենք պետք է վերաբերվենք այդ պրոցեսին որպես կրթական պրոցես։